հայկական շոու բիզնեսում քիչ չեն աստղային զույգերը։ Օրինակ Ռիփսիմե Հակոբյանն ու Մարտին Մկրտչյանը, Արամեն եւ Աննա Թովմասյանը, Մանո եւ Սարգիս Գրիգորյանները եւ այս ցանկը կարելի է երկար շարունակել։ Սակայն այս զույգերից եւ ոչ ոք այսքան չի քննարկվել եւ սիրվել հասարակության կողմից, որքան Միհրան Արփի եւ Գրիգ Սոնա զույգերը։ Այս քարյակը մշտապես աչքի է ընկնում աշխատասիրությամբ, մեկը մյուսի ետևից թողարկվող սիտքոմներով, ռեալիթի շոուներով, համերգներով, ստենդափերով եւ այլն։ Եկեք այսօր ելակետ բլոգի սիրելի հետևորդներ, միասին հասկանանք, թե որ զույգն է հասարակության կողմից ավելի սիրված՝ Միհրան Արփի, թե Գրիգ Սոնա։ Մեկնաբանությունների դաշտում գրեք ձեր նախընտրած զույգին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։